Բարև բոլորին Հայաստան Ասպյուրի հadoop հաղորդումի այսօրվա հյուրն է բարոն Կարեն Բեկարյան։ Բարեցես բարոն Բեկարյան։ Բարև ձեզ։ Բարոն Բեկարյան, դուք հայացք գիրառական քաղաքականության եւ հետազոտություններու վերլուծական կենտրոնի խորհրդի նախագահ եք, ուրեմն վերլուծապան եք եւ անշուշտ ծեր կորզունեության պերումով ուսումնասիրություններ կատարած եք մասնավորապես դարաշրջանի իրականություններու մասին, քաղաքականության մասին եւ այսօր մենք պիտի խոսենք միջազգային քաղաքականության եւ Հայաստանի այսպես դարաշրջանի քաղաքականության միջև գտնվող կամ գտնվելիք կապերու մասին։ Համենայն դեպս շնորհակալություն այս հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ուրեմն բարոն Բեկարյան, սկսենք շատ արագ ակնարկ նետելով միջազգային հարաբերություններու այսօրվա իրավիճակի մասին։ Ուրեմն շգտեսնենք, որ շատ արագընթաց փոփոխություններ կան, որոնք կարելի է նաև որակել շրջադարձ արևելք-արևմուտք հարաբերություններու մեջ։ Արևմուտք որպես այսօր գոյություն չունի, կամ Միացյալ Նահանգներ, կամ Եվրոմիությունը, բայց ըստ վերլուծաբաններու եւ համոզիչ է այդ բանը, որ այսօր որոշ խզումը գոյություն ունի, որ գնա երկար չդեվել Եվրոպայի եւ Միացյալ Նահանգներու միջեւ։ Բայց ընդհանրակը եւ Միացյալ Նահանգներու նոր նախագահի ընդդուտենեն իվեր, այսինքն կորձի անցնել է իվեր, մեղսեցման քաղաքականությունը կա Ռուսաստանի հետ եւ առաջին նպատակը Ուկրաինայի պատերազմի վերջ դնելն է։ Համաձայնություն կնքել եւ երկու ուժերու միջեւ Միացյալ Նահանգներու եւ Ռուսաստանի միջեւ համաձայնություն գտնել։ Մեր նպատակը Ուկրաինայի մասին խոսիչ չէ, Ուկրաինայի պատերազմի մասին խոսիչ չէ, բայց այս նոր գործընթացներու հետևանքներու մասին խոսիլ է մեր վրա, մեզ ինչ կսպասի այսօր։ Եթե կարելի է կարճ ակնարկումը եւ հետո պիտի ավելի մանրամասնենք այս մասին։ Լավ, շնորհակալություն նորից, ուրեմն մի հաստատուն փորձ ենք անել, կամ դեր ասած կարճ ակնարկ անել, ուրեմն ինչ ունենք մենք այսօր Ամերիկայի քաղաքականության հետ, Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականության հետ կապված եւ դրա հնարավոր զարգացումների, այդ թվում դեպի նույն եվրոպական գործընկերներ, ինչու միայն Ռուսաստան, թվում դեպի եվրոպական գործընկերներ։ Առաջին հերթին, ուրեմն ֆիքսում ենք այս պահին, որ տեղի ունեցավ շատ յուրահատուկ իրադարձություն, որտեղ մենք ամեն անգամ, երբ խոսում ենք արևմտյան երկրների մասին, ժողովրդավարությունների մասին, նույն Միացյալ Նահանգների մասին, մենք ինստիտուտների կայացվածությունը գնահատում ենք այնքան բարձր, որ անձի գործոնը իհարկե դեր ունի քաղաքականության փոփոխության վրա, բայց այդ դերի որ սահմանափակ չափ կա։ Այսինքն պատկերացնել, որ գերտերության բարագայում, առաջին գերտերության աշխարհի գերտերության բարագայում, կարող է քաղաքականությունը գոնե այս պահին հնչած հայտարարություններով, քայլերով, գործողություններով այս կարգի փոփոխություն տալ իշխանության անցումից հետո, սա իհարկե խոսում է նրա մասին, որ մենք աշխարհակարգի փոփոխության ենք գնում, ավելի լայն իմաստով, որովհետև տեսեք, ես բերեմ պարզագույն օրինակը, մտածել, որ կարող է Ամերիկայում գա ղեկավար, որը ասի իմ նախորդի ամբողջ արածը ապուշություն է, կներեք կոպիտ բառից, այսինքն եւ հետեւաբար ես այդ ամեն ինչը ջնջում եմ, սպիտակ թղթից սկսում եմ, այդ շատերը անգամ վատագույն երազում չէին կարող պատկերացնել, որ Ամերիկայի նման երկրի պարագայում նման բան հնարավոր է։ Այսինքն լավ, նույնիսկ եմ կրկնում, փոփոխություններ, բայց այդ փոփոխությունների չափ, քանակ, ոչ թե հակադիր մոտեցում որպես այդպեսին։ Հիմա սա պիտի առաջացներ շոկային իրավիճակ աշխարհում, պիտի առաջացրեց։ Սա պիտի ամենամեծ շոկը բերեր գործընկերների դաշտում։ Բերեց, այսինքն ինչին մենք այսօր ականատես ենք լինում։ Հիմա կա երկրորդ հաստատումը, որը նույնպես կարող ենք անգամ ասել մեդալի հակառակ երեսն է։ Երկրորդ հաստատումը ինչու՞մ է կայանում։ Նույն Ամերիկայի քաղաքացու համար, սովորական մարդու համար,
որքանով կարող էր տարիներ շարունակ Պարոն Բեկարյան, ձեր ցայնը անջատվեցավ, ուզեի Դագավին անջատված է, դերևս դուք զիս կլսեք, բայց խնդիր մը գա, Գաբի խնդիր մը ունենք։ Պարոն Բեկարյան, Այո։ այո, հիմա գլսեմ, հիմա նորը սկսավ։ Ուղղակի Բոլորովին անջատվեցավ։ Չիմացա որտեղ ընդհատվեցավ։ Ուրեմն գնաք վերսկսիլ առօրյա, այսինքն բանի կյանքի մեջ, բաց քաղաքացի կյանքի մեջ ատկին։ Հիմա այդ մեդալի հակառակ երեսը նայենք, ուրեմն պարզ քաղաքացին մարդ է Միացյալ Նահանգներում, ուրեմն ինչպես է տարիներ շարունակ կամ տասնամյակներ շարունակ ընկալել, որ այդ Միացյալ Արևմուտք ասվածի ներքո, ինչքանով էլ որ այդ արտահայտությունը լիարժեք կոռեկտ չէ, բայց Միացյալ Նահանգները ապահովում է հիմնական ապահովողներից է միացյալ անվտանգությունը, բայց եվրոպական երկրներում կան երկրներ եւ կան հասարակություններ, մարդիկ, որոնք կյանքի շատ ավելի լավ մակարդակ ունեն, քան Միացյալ Նահանգներում մարդը ունի։ Եվ տարբեր հարցումներով, տարբեր ցուցիչներով, անգամ այսպիսի հարցում կա, որի մասին միշտ խոսում ենք մի փոքր ժպիտով, երբ որ հարցում են անում հասկանալու երջանկության ցուցիչը։ Միացյալ Նահանգները բավականին ցածր տեղում է համեմատած եվրոպական երկրների հետ։ Հիմա, ինչպես ասա մարդը ընկալում։ Մարդը առաջի հերթին մտածում է, եթե իմ երկիրը այսքան հզոր է, եթե իմ երկիրը համար մեկ գերտերությունն է, ինչի դրա արդյունքը առաջինը ես ինքս չեմ զգում։ Եվ ինչի համար է իմ երկրի այսքան մեծ ռեսուրսներ ֆինանսական, այդ թվում ծախսվում մեզանից դուրս մեր վիճակի բարելավման այսքան խնդիր ունենալով հանդերձ։ Այսինքն սա էլ մեդալի մյուս կողմն է, որի մեջ իրականությունում օբյեկտիվ էլեմենտներ կան։ Հետևաբար, մենք կանգնում ենք նման հարցի առաջ եւ եթե ուշադրություն դարձնենք, դուրս գանք մի փոքր PR էլեմենտից, քարոզարշավի, նախընտրականի, հա, Թրամփի խոսույթում այս ամենը արտացոլված էր։ Այսինքն այդ նույն Ամերիկան առաջինը ամերիկացիների համար բանաձևը ինքնին ենթադրում էր նաև, որ արտաքին քաղաքականության մեջ բավականին լուրջ փոփոխություններ տեղի կունենան։ Պատահական չի, չէ՞, USAID-ի գրասենյակի ուրեմն գործունեության կասեցումը, աշխարհի տարբեր երկրներում ամերիկյան օգնության ժամանակավոր կասեցումը մինչև հասկանան արդյունավետությունը եւ այլն եւ այլն։ Այսինքն այս ամենը ծառայում է այն երկրորդ դրվածին։ Լավ։ Ունենք այն, ինչ ունենք, զարմանալի է շատ դեպքերում, ցույց է տալիս, որ նորից եմ կրկնում, ինչ-որ աշխարհակարգի փոփոխության է գնում, բայց ունենք փաստացի այն, ինչ ունենք։ Եվ վերջապես երրորդ գործոնը, որը նույնպես պիտի ֆիքսենք, տեսեք, շատ տարբերվող մոտեցում ունենք այսօրվա ամերիկյան վարչակազմի եւ անձնապես նախագահ Թրամփի կողմից իրեն շատ մոտ տարածաշրջաններին։ Այսինքն ասում եմ, տեսեք, ես աշխարհով մեկ իմ սփռվածությունը հետ եմ հավաքում դեպի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, բայց շատ ավելի կոշտ է մոտեցումս անմիջական ամերիկյան հարևանությանը։ Պատահական չի, չէ՞, նույն Մեքսիկային առնչվող խնդիրները, նույն Կանադային ուղված այս տարբեր հարցադրումները, որը մարդկա կատակա ընդունում, մարդկա լուրջ է ընդունում այդ 51-րդ նահանգի խնդիրները, եկեք մեքսիկական սոցիալանունը փոխենք, ամերիկյան դարձնենք, էլ չեմ ասում ուրեմն հավակնությունները Գրենլանդիայի նկատմամբ, Պանամայի ջրանցքի հետ կապված եւ այլն եւ այլն։ Այսինքն ամբողջ ուշադրությունը երկիր մոլորակի տարբեր տարածաշրջաններից եւ կետերից կոշտացված սևեռումը դեպի Միացյալ Նահանգների անմիջական հարևանություն։ Ուրեմն բարոն Բեկարյան, այս մասին գնանք շատ երկար խոսիլ եւ իսկապես բաներ ունենք, պատճառաբանություններ ունենք այս խնդրի, այս երեսը զարգացնելու համացայն կամ անհամացայն լալու պատճառներ ունենք, բայց գա ինչ ունենք, ինչ որ ունենք։ Այսօր ուրեմն Ռուսաստանի եւ
Միացյալ Նահանգներու միջև մեղծեցման քաղաքականությամբ ներկա գլանք, ագանադես գլանք եւ այս մեղծեցման հետևանքով որոշ փոփոխություններ դիլան համաշխարհային այսպես բանի մեջ միջազգային հարաբերություններու մեջ ամենատեղս ես կուզեի գետրոնանալ մեր տարածաշրջանի վրա գիտենք միջին արևելքի վրա ինչ կգնա ունենա Ռուսաստան ներողություն Թրամփ կփորձի Ռուսաստանը անջատել եւ վերացնել Չինաստանին եւ այլն այս բոլորը մեկ թիթնելով վերադառնանք մեր տարածաշրջանին ուրեմն մենք գիտենք որ Ադրբեջան-Թուրքիա տանդեմ մկոյություն ունի, այսինքն երկյակ մկոյություն ունի, եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները այսօր թե Ադրբեջանի, թե տարբեր պատճառներով եւ թե Թուրքիո ցկտված հարաբերություններ են։ Այս գացութենի մեկնելով եւ Միացյալ Նահանգներու նոր այս մեղծեցման քաղաքականությունը նկատի առնելով ինչ հետևանքներ կգնանք տեսնել մասնավորապես Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների վրա եւ մասնավորապես Ադրբեջանի վրա, այսինքն ինչ աստեցություն կգնանք նախադեսել Ադրբեջանի այսօրվա ռազմադենչ քաղաքականության վերաբերյալ։ Տեսեք, ուրեմն որպեսզի այդ պատկերացումը լինի հնարավորինս ամբողջական, ինձ թվում է նորից պիտի փորձենք հարկերով վերևից ներքև իջնել, հա։ Ուրեմն առաջին հարկի վրա, տեսեք, մենք խոսում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ռուսաստան սերտացման քաղաքականության մասին, բայց ես այստեղ մի փոքր կուզենամ վերապահում անել, որովհետև ուզում եմ մենք նաև անհարկի չշտապենք որովհետև արտահայտված ցանկությունները, որոնք այսօր հնչում են, տեսնում ենք, բոլորիս աչքի առաջ է։ Եվ դրանց իրականություն դառնալու մեջ կա տարբերություն։ Որովհետև հիմա Թրամփը իր իշխանությունը ստանձնելուց անմիջապես հետո իր ցանկությունները, մտադրությունները բարձրաձայնում է, ինչ որ քայլեր, ինչ որ արագություն եւ այլը, բայց արդյունքը որպես այդպեսին դեռ պիտի տեսնենք։ Եվ այդ արդյունքը օրինակ կարևորագույն կետերից նույն ուկրաինական հակամարտության գոնե զինադադարը, հետո քաղաքական բանակցությունները եւ հետեւաբար ես կարծում եմ, որ դեռևս մենք գործ ունենք գործընթացի հետ, որը ուրեմն այսպես ծայրի վրայով քայլող գործընթաց է։ Նույն հաջողությամբ ինքը կարող է ունենալ իրոք արդյունքում այդ մերձեցումը եւ նույն հաջողությամբ ինքը ցանկացած պահի կարա փլուզվի։ Հիմա շատերը շտապում են ցանկությունը իրականության տեղ մատուցելով։ Ցանկությունը կա, իրականությունը դեռ ոչ։ Այսինքն խոսքերը բավարար չեն իրականության համար։ Հիմա ենթադրենք այդ ցանկությունը իրականություն սկսում է դառնալ, այսինքն այս կողմից ենք նայում, հա։ Եթե ցանկությունը սկսում է իրականություն դառնալ, սա ինչպես է պրոյեկտվում Հարավ Կովկասի վրա։ Այսինքն պայմանական ասած հարկը դեռ դնենք Հարավ Կովկաս լայն իմաստով։ Ուրեմն ստեղ կա հնարավոր երկու սցենար։ Կախված նրանից Միացյալ Նահանգների Թրամփի ակնկալիքը պատկերացումը ինչա դեպի Իրան, Իրանի Իսլամական Հանրապետություն, եւ սրանից կախված ինքը իր գլխում, իր թիմի գլխում, մշակած ծրագրերում Իրանի հետ կապված քայլերն ու գործողությունները հատվող են Հարավ Կովկասի հետ, թե նա պատրաստ է Հարավ Կովկասը անջատ դիտարկել։ Իսկ սա շատ կարևոր հանգրվան է, որի հետ կապված այսօր գտնել պատասխանը շատ բարդ է, որովհետև դեռևս անգամ դեպի Իրան քաղաքականությունը ինչա ցանկանում, հստակություն չի արտահայտում։ Ինչի եմ ես այս օրինակը բերում, տեսեք, եթե Միացյալ Նահանգները դուրս է գալիս աշխարհի տարբեր տարածաշրջաններից եւ թողում խնդիրը այնտեղի հիմնական դերակատարներին, օքեյ, սա է հայտարարված ծրագիրը։ Բայց մյուս կողմից Միացյալ Նահանգներից գալիս են ազդակներ, որ Իրանը այստեղ բացառություն է։ Իսրայելը բացառություն է, Իրանը բացառություն է։ Հետևաբար այդ բացառության հետ կապված քաղաքականությունը մենք հարևան տարածաշրջան ենք։ Ուզի թե չուզի, այդ հարևան տարածաշրջանի խնդիրը իր մեջ պարունակում է։ Հիմա ենթադրենք, թե նա պատրաստ է տարածաշրջանը դիտարկել առանցին։ Եթե պատրաստ է տարածաշրջանը դիտարկել առանցին եւ չխառնել Իրանի քաղաքականության հետ, նրա գործիքների հետ, այստեղից գալու է ռուս-ամերիկյան պայմանավորվածությունների դաշտում
Հարավ Կովկասին վերաբերող այսպիսի պայմանական բառ օգտագործենք բաժինը, որով Թրամփը պիտի ցույց տա ռուսներուն, որ ինքը արդեն այս տարածաշրջանի նկատմամբ հին հետաքրքրությունը չունի, շատ լավ հասկանում է, որ սա Ռուսաստանի Դաշնության առաջնահերթ շահերի գոտի է եւ պատրաստ է այդտեղ առնվազն ռուսներին ներվայնացնող գործողություններ քայլեր չանելու։ Սա մի գործոնն է եւ երկրորդը այդ փորձը կա, մենք տարիների տասնամյակների ընթացքում նաեւ պատմականից այդ փորձը ունենք, իր շահերի որպես առաջ մղող իր ներկայացուցիչ իհարկե դիտարկվելու է Թուրքիան։ Թե որպես ռազմաքաղաքական գործընկեր, թե որպես ՆԱՏՕ-ի դաշինքի անդամ եւ այլն եւ այլն։ Ինչ է սա նշանակում։ Մենք տարածաշրջանային մակարդակով, եթե այս սցենարը գնաց, այսինքն իրոք իրանց մոտ ստացվում է մի պայման, երկրորդ պայման, եթե Իրանից առանձնացված է դիտում։ Այսպիսի զարգացման պարագայում մենք ունենալու ենք շատ հետաքրքիր պատկեր։ Փորձը ցույց է տալիս, որ հերիքա տարածաշրջանում կա երրորդ ուժ եւ այդ ուժը ունի ազդեցություն, օրինակ Հարավ Կովկասում Միացյալ Նահանգներ ինչքան է տարիներին մուտքեր գործում, հա? Դա իր հետ բերում է ռուս-թուրքական մերձեցում։ Հերիքա տարածաշրջանից այդ երրորդ ուժը դուրս է գալիս, սա իր հետ բերում է ռուս-թուրքական մրցակցություն շատ դեպքերում հասնող թշնամանքի։ Հետևաբար, եթե Միացյալ Նահանգները ոտքը դուրս է բերում Հարավ Կովկասից, մենք ականատեսն ենք լինելու ռուս-թուրքական բավականին կոշտ մրցակցության, բավականին կոշտ։ Անգամ շատերը վերջի տարիների համադրության մեջ սրա հետ կապված զարմանք են զգալու, թե ինչ կարգի ու ինչ արագությամբ այդտեղ կոշտություն եղավ։ Արդյունքում դառնալու է, որ մեր տարածաշրջանի խնդիրները փորձ է արվելու լուծվել ձևաչափով տարածաշրջանային տերությունների եւ երկրների։ Գիտեք, ձևաչափը կա 3+3-ը, այսինքն ինչ որ բաներ պրոյեկտվելու է դեպի 3+3, ուրիշ հարց, այդ 3-ից Իրանի Իսլամական Հանրապետության վիճակը ինչպիսին է, ելնելով ամերիկյան քաղաքականությունից։ Հիմա, եթե արդեն գալիս ենք անմիջականորեն մեր խնդիրներին, այսինքն Ռուսաստանի Դաշնության համար կանգնելու է խնդիր իր ազդեցությունը առնվազն վերականգնելու իր չափի, քանակի, որակի մեջ, թե Հայաստանում, թե Վրաստանում, ժամանակային տարբերությամբ, գործիքների տարբերությամբ, բայց փաստորեն նա զգալու Գներեք անչադվեցավ, Գերգին անչադվեցավ։ Ծեղծայնը չենք լսեր, պարոն Բեկարյան։ Պարոն Բեկարյան։ Ուրեմն մեր հարցազրույցը մեր հարցազրույցը գիսվեցավ, խնդրեմ պարոն Բեկարյանին, որ այո, գներեք պարոն Բեկարյան, այո, Գերգին անչադվեցավ, չեմ կերև ինչ է պատճառը։ Հասկացա։ Դեսակ չէ, այո, շատ լավ։ Խնդրեմ սկսեք, Գերգինը սկսեք, բայց ձեր լուսանկարը սարեցավ եւ գտեսնեմ, որ նորեն անչադված է։ Մենք գաբի խնդիր ունենք պարոն Բեկարյանի հետ։ Չի լսվիր։ Շատ կներեք, որ չկարողացանք լուծել այս խնդիրը։ Պարոն Բեկարյան։ Հիմա հազիվը սկսա լսել, բայց նգարը չի շարժիր, երևի Գերգին անչադվեցավ։ Հիմա գտեսնեմ։ Հիմա եղավ։ Այո։ Ուրեմն Եվրոպայի ուժը այստեղ չի բավարարելու դրան հակադրվելու, եւ մենք ականատեսն ենք լինելու, որ խնդիրները փորձ է արվում լուծվել 3+3 ձևաչափի մեջ, վերապահումով, ինչպիսին է վիճակը Իրանի Իսլամական Հանրապետության։ Այսինքն, այս պարագան բերելու է, կրկնում եմ, ռուս-թուրքական շատ կոշտ մրցակցության եւ տարբերվելու է այստեղ Ադրբեջանի գործոնը։ Ինչով է Ադրբեջանի գործոնը տարբերվելու, որովհետեւ նա իրեն այսօր համարում է Թուրքիայի ռազմավարական դաշնակից եւ հետեւաբար թուրքական մոտեցումը այդ ձևաչափում եւ այլն նրա համար օգտակար օժանդակ իր դերը ունենալու է որպես այդպեսին։
Ռուսների համար դառնալու է կարևոր այնտեղ ազդեցությունը նվազեցնել Թուրքիայի եւ մեծացնել սեփական ազդեցությունը ամբողջ Հարավ Կովկասի վրա նորից լիարժեք ազդեցություն վերականգնելու տեսանկյունից։ Մեզ սա է սպասվում նորից եմ կրկնում երկու եթեի պարագայում։ Առաջին, եթե հաջողում է ռուս-ամերիկյանը, եւ երկրորդ, եթե պատրաստ են Իրանից տարանջատված նայել Հարավային Կովկասին։ Շատ հետաքրքրական մեկ բան է, մեկ վերլուծում է, այս երկու եթեներու անշուշտ շարունակությունը գրնա այս ցերսած վարգածը առաջնահերթ դարձնել։ Ես գուզեի այսօրվա իրականություններու մասին խոսել ձեզի հետ։ Հայաստան-Ռուսաստան հարաբերություններու մասին եւ անշուշտ Ադրբեջան-Ռուսաստան հարաբերություններու մասին։ Կվերադառնանք ցերեսածին քիչ վերջը Թուրքիա-Ռուսաստան հարաբերություններուն, բայց ուրեմն եթեներով եւ շատ ճիշտ է այս ծեր ոճը, շատ ճիշտ է, որովհետեւ շատ բաները արգախ գացությունն է, շատ աստակները արգախ գացությունն է եւ շատ հստակ ձևով դուք թրիկ այսօրվա պետք եղած պայմանները, որովհետեւ այս կամ այն ուղղությամբ երթա, բայց այսօր իրականությունը գոյություն ունի եւ այդ իրականությունը Հայաստանի արտաքին քաղաքականությունն է եւ անշուշտ փոխադարձաբար Ռուսաստանի արտաքին քաղաքականությունն է թեպի Հայաստան, թեպի Ադրբեջան եւ այսպես ասիմետրիկ մեկ բան գոյություն ունի, գացություն գոյություն ունի։ Հիմա Հայաստանի մեջ այդ գործընթացը առաջ կացած է, որ պետք է ժողովուրդը արտահայտվի, որ մենք միանանք Եվրոմիության եւ այլն, ինչ է իրականության մեջ այսօրվա Հայաստանի արտաքին քաղաքականությունը, ինչպես կբնորոշեք դուք։ Ուրեմն, եթե հարցը գա բնորոշմանը մեկ բառով, ես կբնորոշեմ որպես քաոս, այսինքն զրոյական հետևողականություն, անհասկանալի նպատակներ եւ ընդամենը պահին, վայրկյանին սպասարկող խնդիրներ կամ քաղաքականություն ճակերտավոր, այսպես կոչված, բայց որը ավելի շատ միտված է իշխանությունների իշխանություն պահելու խնդրին, ոչ թե երկրի արտաքին քաղաքականություն ձևավորելու խնդրին։ Բայց պարոն Բեկարյան, դուք հասկանալի է ասացածը, բայց դուք գարձեք, որ Հայաստանի քաղաքականությունը միայն հագաստեցություն է, թե այսպես հոսանք մկոյություն ունի, մեծամասնական հոսանք մկոյություն ունի, որ այս կամ այն պատճառաբանություններով, կամ բادرվակներով Հայաստան կփորձե թեքվիլ թեպի Եվրոպա։ Ցերեսածի շարունակությունն է։ Այստեղ պիտի մի քանի պարզ հարցեր մեզ տանք, հա։ Ուրեմն թեքվել դեպի Եվրոպա, եթե դա Եվրոպայի հետ նորմալ համագործակցությունն է, թե Եվրոպական միության կառույց որպես թե եվրոպական երկրներ, այստեղ որևէ խնդիր չկա բնականաբար։ Եթե խնդիրը վերաբերում է արտաքին քաղաքական վեկտորի փոփոխությանը, շատ պարզ հարց ունեմ այս պարագայում, այսինքն թեքվում ես կամ փորձում ես թեքվել, որ ինչ անես, այսինքն գնահատած են ռիսկերդ, եւ եթե Եվրոպական միությունը, եվրոպական երկրները ունակ են անվտանգություն սպասարկելու, ինչի է տիրում է Ուկրաինայում։ Այսինքն եթե այնտեղ լիներ ունակությունը անվտանգություն ապահովելու, մենք Ուկրաինայի այս 3 տարին մեր աչքի առաջ չէինք ունենա եւ այդ երկրի կործանումը մեր աչքի առաջ չէինք ունենա։ Եվ սա շատ կարեւոր խնդիր կա։ Մենք չենք խոսում պատմության մասին 100 տարի առաջ, 200 տարի առաջ, չգիտեմ, քանի տարի առաջ, որ ասենք միջավայրը փոխվել է, գործիքները փոխվել են, վիճակը փոխվել է։ Մենք խոսում ենք մեր օրերի մասին։ Այսինքն եվրոպական մեր գործընկերները, սա ոչ թե որպես քննադատություն կամ որպես լավ կամ վատ, փաստ, եվրոպական գործընկերները անվտանգության խնդիր լուծող չեն։ Հիմա, եթե դու հասկանում ես, որ դու ունես անվտանգության խնդիր, առաջնահերթ քո հարցն է, առավել եւս չենք մոռանում, որ այսօր կա
Բացի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը ու նրա հետ կապված այն ամենը, ինչը տեսանք, այսօր կա Հայաստանի սուվերեն տարածքների զավթված հատված Ադրբեջանի կողմից։ Այսօր կա Ադրբեջանի կողմից ամենօրյա սպառնալիք։ Հիմա հարց, դու քո անվտանգությունը քո պատկերացրած ձևով Եվրոպայում ինչպես ես լուծելու։ Այսինքն եվրոպական միության քաղաքացիական դիտորդները մեքենաներով շրջող քո սահմաններին, այդտեղ էլ հարց կա, նախապես ինֆորմացիա տվող իրենց ճանապարհի վերաբերյալ, քո անվտանգության հարցը լուծելու են։ Նորից եմ կրկնում, պատասխանը հստակ է։ այո, ինչի է այն ամենը կատարվում Ուկրաինայում։ Հետևաբար ստեղ կա որոշակի անհիմն արկածախնդրություն, որը անմիջականորեն վերաբերվում է համար 1 խնդրին, առաջինը անվտանգություն։ Սա շատ լուրջ խնդրեմ է։ Հիմա ծեր այս ասածի մեկ պատկերավոր օրինակը այսօրուն դերի կունենա Ֆրանսիայի նախագահը Միացյալ Նահանգների նախագահի հետ հանդիպման ընթացքին առաջարկեց, որ Եվրոմիությունը ուժեղ եվրոպական երկիրները ուժեղ դերակայեն, որպեսզի եթե համաձայնությունը կոյանա Ադրբեջանի, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջեւ խաղաղության համաձայնագիրը ստորագրվի, այդ խաղաղության որպես երաշխավոր եվրոպական ուժեր դերակայվին, բայց եվրոպական ուժերը որպեսզի դերակայվին պետք ունին, որ Միացյալ Նահանգները երաշխավոր դառնան այդ ուժերով։ Ուրեմն այս օրինակը իսկապես շատ ցցուն բան է, մեկ օրինակ է, որ ցույց կտա, որ Եվրոպան առանցին չի կարելիություն չունի, հնարավորություն չունի նույնիսկ խաղաղության պայմանագրումը վրա հսկելու զինական, այսինքն բանով, զինվորական բանով, ուժերով։ Եվ պետք ունի Միացյալ Նահանգներու երաշխավորության, այսինքն Միացյալ Նահանգներու ուժերուն պետք ունի, զինվորական ուժերուն պետք ունի այս մեկը անելու համար։ Այնպես որ գուզե թողեմ որ շարունակեք ձեր ասածը։ Հետևաբար խնդիր ունենք, հա, այսինքն անվտանգության հարցը չես լուծած, անում ես տարաբնույթ մանևր շարժումներ տարբեր ուղղություններով, հիմա սրան գումարվում է երկրորդ խնդիրը, ուրեմն պարզ երկրորդ խնդիրը կանում է հետևյալում։ Դու ունես որևէ վստահություն կամ երաշխիք, որ քո ցանկության պարագայում Եվրամիության անդամ դառնալու կամ անգամ հանրաքվե անցկացնելու պարագայում դու 5 օրից 10 օրից 1 ամսից մի տարուց 10 տարուց դառնալու ես Եվրամիության անդամ։ Այսինքն ինչ է ստացվում արդյունքում։ Դու սա դնում ես սեղանին, հակառակ կողմից դրա հետ կապված որևէ երաշխիք չունենալով, բայց փոխարենը քո տնտեսական մյուս հիմնական գործընկեր կառույցի հետ, ԵԱՏՄ-ի հետ, ստեղծում ես իրավիճակ հեռացողի, որովհետև նրանք խնդիրը գնահատում են, որ սա իրենցից դուրս գալու առաջին քայլն է։ Հիմա հետևաբար դու այն կառույցից այն բոլոր օգուտները, որ ստանում ես, կարող ես ստանալ, կստանաս նույն ծավալով։ Իհարկե ոչ։ Թեկուզ եթե քո այդ հեռացման խնդիրը լինի 5 տարի կամ 10 տարի հետո, բոլորի ընկալման մեջ հոգեբանականից մինչև գործառնական, դու հեռացողն ես։ Իրանից բխող բոլոր հետևանքներով եւ խնդիրներով։ Հիմա ստեղից առաջանում է հարց։ Ուրեմն չես լուծում անվտանգայինը, չես լուծում տնտեսականը, որպես երկրի զարգացման կարևորագույն էլեմենտ։ Չես լուծում որևէ կերպ արդարության հետ կապված խնդիրները, նույն Լեռնային Ղարաբաղյան հիմնախնդրին հետ կապված այսօրվա դրությամբ, կամ ամենապարզագույն օրինակը հումանիտար խնդիր մարդասիրական գերիներից Բաքվում գտնվելը, պատանդներից Բաքվում գտնվելը։ Հիմա ես էլ ձեզ հարց եմ տալիս, լավ, ինչ ես անում։ Ինչ ես անում։ Այսինքն ունես դժգոհություն ռուսներից, լավ, օբյեկտիվ դրական պատճառներ կան։ Այո, պարոն Միքայելյան, ուրեմն այս ուղղությամբ երբ մտածենք, ձեր պատասխանը տվիք, բայց հիմա նաև տեսնենք, թե Ռուսաստանը ինչպես կվերաբերվի Հայաստանի այս նկատումներուն, Եվրոպայի միության, Եվրոպական միության մաս կազմելու կամ ընդհանրապես դեպի արևմուտք շրջադարձնելու եւ այլն խնդիրներուն, գիտնալով նաև, որ վերջին դարիներուն
ասենք 2029-ի վեր, եթե ոչ առաջ, Ռուսաստանը արդեն ընդրություն մղած է տարածաշրջանի մեջ, նախապատվությունը տալով իր շահերուն, Պերումով, Ադրբեջանի թագավորություններով եւ Թուրքիայի թագավորություններով։ Այս վիճակի մեջ, այս իրավիճակը նկատի առնելով, Հայաստանի մասին խոսեցանք, Հայաստանի մասով խոսեցանք, հիմա նաև խոսենք Ռուսաստանի մասին։ Ռուսաստանը մինչև հիմա ստիպված էր իր գենսական շահերը այնքան վտանգի տակ էին, վտանգված էին, որ Հայաստանի թողեց, որ ադրբեջանական ուժերը գրավեն նախ մեկ մասը Արցախի եւ հետո ամբողջությամբ Ադրբեջանից ցերկանցնի Արցախը եւ այս բանի մեջ, այս իրավիճակի մեջ ինչ օպցիոններ կան, ինչ option-ներ կան անգլերենով ասեմ, ինչ հնարավորություններ ունի Հայաստանի դիվանագիտությունը եւ քաղաքական այսպես մտածողությունը, որովհետեւ այս իսկապես ներգացութեն դուրս դուրս բերե երկիրը։ Տեսեք, ինձ թվում է առաջինը պիտի շատ ճիշտ գնահատական տրվի եղածին։ Խոսքս բարակայում վերաբերում է կոնկրետ հայ-ռուսականին, հա։ Պիտի ոչ մեկը չկաշկանդվի եւ իրոք ճիշտ եւ անկեղծ գնահատականը տրվի, հա։ Այդ գնահատականի մեջ ես մի քանի գործոն շատ կարեւորում եմ։ Այսինքն, տեսեք, խնդիրը առաջին հիշենք բոլորս, որ Արցախում տեղի ունեցող ռազմական գործողությունների հետ կապված Ռուսաստանը ուղղակի որևէ պարտավորություն չէր կրում։ Հայ-ռուսական պայմանագրով ուղղակի պարտավորությունները վերաբերում էին Հայաստանի տարածքին եւ ոչ թե Արցախի տարածքին։ Եթե մենք անդրադառնում ենք պարտավորությանը որպես միջնորդ, Միսկի խմբի համանախագահ երկիր, այդ պարագայում մենք պիտի խնդիրը դնենք 3 երկրի առաջ։ Եվ Ռուսաստանի, եւ Միացյալ Նահանգների, եւ Ֆրանսիայի։ Այսինքն միակողմանի խնդիր դնելը օբյեկտիվ չի։ Սա մեկ։ Երկրորդ էական հանգամանք։ Հայաստանը հիշեցնում եմ ուղղակի, երբ որ հարցը վերաբերել է իր սուվերեն տարածքին, պատերազմի 3-րդ թե 4-րդ օրը, ինքը չի դիմել ոչ Ռուսաստանին, ոչ ՀԱՊԿ-ին, իր տարածքի վրա ագրեսիայի խնդրով։ Դիմել է միայն 33-րդ օրը անհասկանալի ձևով, անհասկանալի կտրվածքով եւ այլն եւ այլն։ Այսինքն, այս փուլում ստանձնած պարտավորություն եւ դրա չկատարում խոսելը բավականին բարդ է։ Իրականում բավականին բարդ է։ Հասնում ենք նոյեմբերի 9-ը զինադադար 20 թվական 44-օրյա պատերազմի ավարտ։ Ուրեմն զինադադարով ռուսական խաղաղապահ առաքելությունը մտնում է ներս, ստանձնում է իր հիմնական միսիան եւ այլն եւ այլն։ Հիմա սեղ կա շատ կարեւոր հարց, որը ռուսներին պիտի ուղղվի եւ շատ ուղղվի հստակորեն, հա։ Պատերազմի ժամանակ Արցախի բնակչության բավականին հատված հիմնականում կանայք եւ երեխաներ դուրս էին եկած Արցախից։ Զինադատարից հետո այդ մարդիկ վերադառնում էին։ Իրենք վերադառնում էին Փաշինյանի հույսով։ Իրենք վերադառնում էին Ադրբեջանի հույսով։ Բնականաբար ոչ։ Իրենք վերադառնում էին, որովհետև իրենք տեսնում էին փաստաթուղթ զինադադար, տակը Ռուսաստանի Դաշնության նախագահի ստորագրությունը եւ փաստացի նրա երաշխավորումը։ Հետևաբար, բացի բոլոր իրավական էլեմենտներից, այստեղ բարոյական պարտքի եւ պարտավորվածության խնդիրն էլ առկա, որը պետքա չմոռանալ որպես այդպեսին։ Հիմա Ռուսաստանը միշտ օրինակը բերում է, ասում է Փաշինյանը գնաց, ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, 86,600 քառակուսի կիլոմետրով Արցախը Ադրբեջանի կազմում։ Դրանից հետո ինչ աներ Ռուսաստանը։ Ուրեմն, հարցը 50%-ով օբյեկտիվ է, 50%-ով ոչ։ Այսինքն պարզ է, երբ որ Փաշինյանը այդ քայլը անում էր, Ռուսաստանը չէր ասելու վերջ, ես եմ դառնում կոնֆլիկտի կողմ, որովհետև Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Բնական է, չէ՞, այսինքն օբյեկտիվ հատված կա, բայց մյուս կողմից կա, դուք Արցախում էիք այդ մարդկանց իրենց հողում ապրելու իրավունքը պաշտպանելու համար։ Ինչ կապ ուներ, ոնց է ձեզնից պատասխանատվությունը հանում նրա արած այդ կարգի քայլը։ Չեմ ուզում հակումը տամ։ Հաջորդ փուլին ենք գալիս։ Ուրեմն արդեն շրջափակում
շրջափակման հետ կապված, եթե Ռուսաստանի Դաշնությունը եւ նրա խաղաղապահ առաքելությունը պարտավորություն չուներ, ընդհանրապես հարցը առաջանում, բանդեր իրանք ինչ էին անում, որովհետեւ ամբողջ իմաստը անխափան գործող Լաչինի միջանցքն էր, որ հանգարց հնարավոր չլիներ այդ մարդկանց այդ վիճակը հասցնելու։ Հետևաբար սա Ռուսաստանի բավականին լուրջ բացթողման էլեմենտ կա ստեղ, եւ որը այսօր սվաղել, փորձել ասել չկա եւ այլը հարիշ չի, եւ ճիշտ էլ չի, եւ կոռեկտ էլ չի, այդ ձևով հարաբերություն չի դասավորվի։ Եվ գալիս ենք վերջը էթնիկ զտմանը եւ արցախայցյան դուրս գալու։ Հիմա այստեղ կա նորից երկու խնդիր։ Այն որ արցախահայությունը դուրս գալով հնարավորինս անվտանգ հասավ Հայաստան, իհարկե մեծագույն դերակատարում ունի Ռուսաստանի Դաշնությունը եւ այնտեղ արկա խաղաղապահ առաքելությունը։ Որևէ մեկին թվում է, որ եթե ռուսները այնտեղ չլինեին, մեր հասարակությունը, մեր հանրությունը, մեր քույրեր եղբայրները ողջ հասնելու էին Հայաստան, ես խիստ կասկածում եմ։ Հիմա այսի կորսնական առումով ինչպես եղավ այդ բանը։ Ես կարծում եմ, որ դա հիմա փաստաթղթով ապացուցել հնարավոր չի, բայց ես կարծում եմ, որ Ադրբեջանը հստակ ունեցել է մեսիջը, որ եթե այդ խաղաղ դուրս եկող բնակչության դեմ որևէ խնդրեմ եղավ, խնդրեմը արդեն դիտարկվելու է Ռուսաստանի հետ խնդրեմ։ Հակառակ պարագայում այդ օրերի, այդ քաոսի մեջ, այդ ժողովրդի անվտանգ դուրս գալը բացատրել Ադրբեջանի բարի կամքով, կներեք, մի քիչ չի ստացվում։ Ես պիտի չսեի բարի կամքով, բայց պիտի սեի նաև, որ Ադրբեջանի 2020-ի պատերազմի հետ Ադրբեջան, այսինքն միջազգային առումով ադյաններու մեջ եւ այլն թիրախ դարձավ վերջապես եւ կարող էր իր վերջնական նպատակին, այսինքն Արցախը հայաթափելու նպատակին համար, հաջողելու համար, նաև կարող էր այդ մեկը թերևս պետք է նկատի առնել, որ Ադրբեջան կարող էր այնպես մնել, որ մարդոց քիչ բան պատահի եւ կարողանան ճամփան երբացրեցալ, կարողանան ապահով դուրս գալ։ Ասեմ ձեզ, տեսականորեն չեմ վիճի, բայց վստահության տեսանկյունից դեպի Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարություն այդ վստահությունը չունեմ։ Հիմա հարցի մյուս կողմին են գալիս, բայց այդ մարդիկ դուրս եկան։ Ռուսական խաղաղապահ առաքելության իմաստը այնտեղ նա էր, որ այդ մարդիկ իրենց տանը, իրենց հողի վրա նորմալ ապրեն, բայց այդ մարդիկ դուրս եկան։ Այսինքն ստեղից առաջանում է խնդիր։ Ռուսական խաղաղապահ առաքելությունը իր հիմնական միսիան տապալել է։ Չի հաջողել իր հիմնական միսիայում եւ պետք չի վախենալ սա ասելուց։ Հետևաբար գալիս է խնդիր։ Հիմա մենք ռուս-հայկական, հայ-ռուսական հարաբերությունները ինչ որ կետից պիտի սկսենք։ Եթե մենք ամբողջի գնահատումը տվել ենք, մենք պիտի կանգնենք հարցի առաջ։ Ոնց ենք առաջ շարժվում։ Առաջին, որպեսզի այսօրվա վտանգները զերոյանան, ի նկատի ունեմ օրինակ նույն Ադրբեջանի կողմից հնարավոր նույն ագրեսիայի խնդիրները։ Երկրորդ, եղածից հետևանքները հնարավոր լինի վերացնել եւ նույն արդարության սկզբունքի հիման վրա, միջազգային իրավունքի նորմերի վրա միասին լուծումներ գտնել։ Եթե մենք սա հասկանում ենք եւ այս բանակցությանն ենք գնում, ես ունեմ ներքին համոզմունք, որ եթե ոչ բոլոր հարցերում, հարցերի բավականին շրջանակում հնարավոր է հաջողել։ Եթե մենք աշկերտներս փակում ենք, ականջներս փակում ենք եղելության հետ, հաշվի չենք նստում եւ ցույց ենք տալիս ոչինչ չի եղել, մենք նույն ձևի բարեկամներ ենք, ոչինչ չի ստացվելու։ Եթե մենք ասում ենք Ռուսաստանին պետքա անտեսել, վերջ, Ռուսաստանը իր վստահությունը սպառել է եւ այնտեղ ամելիք չունենք, չենք հաջողելու։ Այսինքն ճանապարհը ճիշտ գնահատականներով նստելն է իրար հետ բանակցային սեղան։ Հասկանալու համար այսօրը եւ վաղը եղած խնդիրները չանտեսելով եւ դրանց լուծման հաղթահարման ճանապարհները միասին մտածելով։ Սա է տարբերակը։ Ուրեմն բարոն Բեկարյան, Ռուսաստանի հետ հերանեկարների հարաբերությունների հերանեկարի մասին խոսեցաք։ Ես կուզեի ուրեմն հերանեկարսի, այսինքն դակավին բան չէ,
չխոսեցանք կարճաժամկետ կամ միջնաժամկետ բաներու մասին, գործողություններու մասին, բայց ես կուզեի այսօրվա անմիջապես ստեղծվող իրավիճակեն մեկնելով միջազգային հարաբերություններու մագարտակով ինչ հնարավորություն կտեսնեք Հայաստանի համար, որ Արցախի հարցը առնվազն այս զրոյական վիճակեն վերհանելու։ Օրինակ, արդյոք կարելի է երևակայել, որ Մինսկի խումբը, որու վերջը գուզե, որ գուզե վերջնականապես չնչել Ադրբեջան եւ Հայաստան, ըստ երևույթին համաձայնություն տված է։ Իհարկե Մինսկի խումբի վերագենտանացում այսօր հնարավոր է, երբ կտեսնենք, որ այսօր ոչ, բայց հավանաբար մի քանի ամիսեն, եթե այս գործընթացը շարունակվի, Միացյալ Նահանգներ Ռուսաստան ներծեսման գործընթացը շարունակվի, Եվրոպան եւս կամ առնվազն Ֆրանսան եւս պիտի փորձե իր հարաբերությունները ոչ թե բարելավել, բայց վերագենտանացնել Ռուսաստանի հետ եւ այս հագարուսական մոլուցքը հավանաբար պիտի հետզհետե պիտի տանտարի։ Արդյոք կարելի է երևակայել, որ այն երկիրները Եվրոպա, Միացյալ Նահանգներ եւ Ռուսաստան, որոնք միասին նույն սեղանի շուրջ չէին կարող նստել, չէին գտնար նստել, եւ այսօրվա ստեղծվող գործընթացը կգնա նոր թուղթ բանալ, որովհետեւ միասնաբար նստին սեղանի շուրջ եւ նաեւ խոսին Ղարաբաղի իրականություններու մասին, Արցախահայության իրավունքներու մասին եւ Արցախյան հիմնադրամին նոր լուծումներ առաջարկելու մասին։ Առաջինը սրա հետ կապված նա է, որ հիմա պետք է ամեն ինչ անել, որպեսզի ԵԱԿ Մինսկի խումբը եւ հարակից կառույցները չզրոյացվեն եւ չվերացվեն։ Իդեպ, այստեղ ես կարծում եմ, անկախ Հայաստանի իշխանություններից, որտեղ նրանք հիմա Ադրբեջանի հետ այս հարցում ձեռքի են գնում, ընթանում, ուրեմն ես կարծում եմ, որ մենք պիտի ակնկալիք ունենանք նույն մեր գործընկեր երկրներից, նույն Եվրոպական միության անդամ եւ առաջին հերթին նույն Ֆրանսիայից։ Այսինքն ես փորձեմ խնդիրը պրոյեկտել արդեն կիրառական դաշտի վրա, հա։ Հիմա պատկերացրեք, վաղը մյուսօրը Հայաստանն ու Ադրբեջանը համատեղ դիմում են տալիս ԵԱՀԿ-ին կառույցները լուծարելու վերաբերյալ։ ԵԱՀԿ-ն այս որոշումը պիտի ընդունի կոնսենսուսով։ Հերիքա մի երկիր դեմ եղավ, այս որոշումը չի ընդունվի։ Եվ այստեղ շատ լուրջ ջանքերի դաշտ կա, որ այդ մի երկիրը, մի քանի երկիրը լինեն, եւ այս խումբը եւ այս կառույցը չլուծարվի։ Հիշեցնեմ, սա միակ լեգիտիմ կառույցն է, որը զբաղվել է եւ կզբաղվի հնարավոր շրջանակների պարագայում Ղարաբաղյան հիմնախնդրի հիմնարար կարգավորմամբ։ Այսինքն սա առաջին խնդիրն է։ Երկրորդ խնդիրը նա է, որ նայած աշխարհակաղակական զարգացումները ինչպես են ընթանում, մեր զրույցի սկզբում այդ եթեներով հատվածին անդրադարձանք, հա, հիմա եթե Ռուսաստան-Ամերիկա մերձեցումը իրապես ստացվում է, ուզեն չուզեն օրակարգում պիտի հասնեն նաև այս հարցին։ Եվ այդ ժամանակ այս հարցը օրակարգում, եթե կառույցներն էլ առկա են, կարծում եմ շատ արագ նույն Ֆրանսիային էլ իր հետ ներգրավվածությունը ապահովելու է եւ դառնալու է հարթակ, որտեղ հնարավոր է հասկանալ խնդիրների հերթականությունը, լուծման ճանապարհը, ճանապարհային քարտեզը։ Եթե կառույցը չեղավն է, Ադրբեջանը իր հիմնական նպատակին ուրեմն հասած է դառնում, եւ թուրք-ադրբեջանական տանդեմն է հիմնական նպատակին հասած լինում։ Այսինքն սա է հիմա առաջնահերթ խնդիր։ Իսկ օրակարգի իմաստով առաջին ուշադրությունը որտեղ պիտի լինի, կարծում եմ այստեղ միանշանակ կա, որ ամենաառաջնահերթ խնդիրը պետք է լինի Արցախահայության անվտանգ եւ արժանապատիվ վերադարձի հարցը։ Սա առաջնահերթ խնդիրը պիտի լինի։ Մարդիկ պիտի իրենց բնորան վերադառնալու հնարավորությունն ունենան համապատասխան անվտանգությամբ եւ դա պիտի լինի արժանապատիվ վերադարձ։ Հնարավոր է այս բոլոր հարցերը նորից օրակարգում ունենալ։ Այո, հնարավոր է երկու պայմանի պարագայում։ Հայաստանում այս իշխանությունները պետքա չլինեն եւ նույն միջազգային հարթակին ներքո զարգացումները պիտի դրա համար նպաստավոր իրավիճակը ստեղծեն։
Դուք ուրեմն այս երկու պայմաններու մասին, մասնավորապես առաջին պայմանի մասին, ուրեմն արդեն խոսած եք այս մասին, որ այս իշխանությունները պետք չէ լան, որովհետև այս իշխանությունները այդ հնարավորությունը չունին, այդ կարողականությունը չունին, այդ քաղաքական գամքը չունին այս խնդիրները այս ձևով լուծելու։ Բայց երբ կխոսենք կարճաժամկետ բանի մասին, այսպես նոր գործընթացի մասին, Մինսկի խումբը վերակենդանացնելու, այդ առաջադրանքը Հայաստանի կողմի եթե չկա այսօր կգարձեք, որ Ռուսաստանի կողմի գրնակալ եւ կամ Ֆրանսիայի կողմի բնականաբար գրնակալ։ Այսինքն հիմա կխոսենք այս իշխանություններու օրով, այս իշխանություններով կարելի չէ այս մեկը անել ըստ ձեզի եւ ինչպես կարելի է երևակայել, որ այս գործընթացը հաջողի։ Ասեմ կարճաժամկետ, այսինքն եկող մի քանի ամիսներու ընթացքում։ Հասկացա, դրա համար ես կարճաժամկետի խնդիրը հենց առաջինը դրեցի։ Մենք ոչ մեկս երաշխիք չունենք։ Մենք հիմա իրար հետ զրուցում ենք, դուք սա կհեռարձակեք։ Մենք կարող առավոտը արթնանանք եւ լուրը կարդանք, որ Հայաստանն ու Ադրբեջանը համատեղ ԵԱՀԿ-ին ներկայացրեցին հայտը, ուրեմն Մինսկի խումբը եւ հարակից կազմակերպությունները կառույցները լուծարելու։ Արդեն Հայաստանի այսպես վարչապետի խոսքով արդեն համաձայնություն կայացած է։ Այո։ Երկու կարևոր բաներու մասին, սահմանադրության մասին դուք պիտի խոսիք հիմա, եթե կարելի է, բայց մասնավորապես բոլոր դատական հայցերը միջազգային ադյաներու մոտ ետ քաշելու Ադրբեջանի ոճիրներու շուրջ ետ քաշելու համաձայնություն դրված է եւ Հայաստան նաեւ համաձայնած է ըստ երևույթին Մինսկի խումբը լուծարելու։ Ասպել է դա, որ ըտեղել է։ Ասված է, այո։ Դա հնարավոր։ Այս դեպքում ասված է։ Հիմա այս դրամա եմ ասում, երբ որ մենք խոսում ենք կարճաժամկետի մասին, մեր առաջնահերթ խնդիրը նա է, որ եթե անգամ այդ փաստը տեղի ունենա եւ Հայաստանն ու Ադրբեջանը միացյալ են դիմումը ԵԱՀԿ-ին ներկայացնեն, ԵԱՀԿ-ում Հայաստանի ոչ թե Հայաստանի իշխանության, Հայաստանի եւ հայ ժողովրդի բարեկամ որևէ երկիր այս գործընթացը կասեցնի կամ մի քանի երկրներ այս գործընթացը կասեցնեն։ Այսինքն սա է առաջնահերթ խնդիրը, եթե մենք կարճաժամկետին մեջ նայում ենք։ Հիմա դա կասեցնելու պարագայում երբ հնարավոր կլինի վերակենդանացնել խմբի գործունեությունը, սա երկրորդ խնդիր է, բայց գոնե գործիքը վերացված չի լինի։ Ես սա դիտարկում կարճաժամկետի մեջ։ Իսկ ինչ վերաբերում է Ադրբեջանի մյուս պահանջներին, այստեղ այնքան ենք խոսում դրա մասին, որ երկար չասեմ, ուրեմն նույն դատական այցերը հետ կանչելու հետ կապված խնդիրը դիտարկվում է խաղաղության պայմանագրի, այսպես կոչված խաղաղության պայմանագրի նախագծի չհամաձայնեցված երկու կետերից մեկը, որը վերջնական համաձայնեցում չունի, բայց հիմա այդտեղ նորություն կա, այսօր հայտարարությունը եղավ, որ Ադրբեջանը փաթեթին իր պատասխանը ուղարկած է հերթական փաթեթին այդ խաղաղության պայմանագրի բանակցությունների առաջարկներին Հայաստանի իր պատասխանը ուղարկած է, երկար ժամանակ այդ պատասխանը չկար։ Ինչ է այդ պատասխանը, ինչի շուրջ մի բան զարգացավ, չզարգացավ, դեռևս փակ է։ Ինչ վերաբերում է սահմանադրական բարեփոխումներին, սա արդեն իրականության մեջ թատրոն է։ Որովհետև իշխանությունը ներկայացնում է, որ ինքը դա անում է, որովհետև դա կարևոր է մեր ժողովրդի, մեր պետության համար, իրականում բոլորս գիտենք, որ դրա տակ կա թուրք-ադրբեջանական տանդեմի շատ լուրջ ճնշումը։ Հիմա այդ գործընթացը արդեն իսկույն բոլորին է տեսանելի իրենց ինչ է ներկայացնում, այդտեղ շատ ասելիք չկա։ Վերջին հարցումը եւ շատ կարճ հարցումը, բարոն Բեկարյան, Ռուսաստան, դուք Ռուսաստանի քաղաքականությունը, ներքին արտաքին քաղաքականությունը շատ ավելի մոդերն գիտեք եւ շատ ավելի մանրամասնորեն գիտեք, քան մենք արևմուտքի մեջ ապրողներս, արդյոք կգարձեք, որ Ռուսաստան եթե հարաբերություն, եթե իր այսպես կենսական շահերը այդքան ալ վտանգված չլան, Ուկրաինայի պես խնդրումը եւ այլն, Ռուսաստան արդյոք պիտի ուզե, որ Մինսկի խումբի միջոցով այս խնդիրը արձակվի կամ լուծվի, թե պիտի նախընտրեր, որ իր առանցին նախաձեռնությամբ կամ իր այսպես դիրույթի մեջ
լուծվի այս խնդիրը։ Տեսեք, էլի ուզենք թե չուզենք, պիտի եթեներից խոսենք։ Նորեն, Որ այո, գիտեմ։ Եթե ռուս-ամերիկյան պայմանավորվածություններն ու համաձայնությունները այնպիսին են, որ ռուսները գոյություն ունեցող ձևաչափը դիտարկեն որպես ֆորմալ, բայց իմանալով, որ առաջնահերթությունը այդտեղ տրված է իրենց, սա ուրիշ մոտեցում է։ Եթե այդ հարաբերությունները նորմալ որակ չունեն եւ ընդհանրապես էլ ավելի գլոբալ, իհարկե ռուսները ավելի ցանկանալու են, որ դա միայն իրենց միջնորդության ներքո լուծվի կամ 3 գումարած 3 ձևաչափի ներքո քննարկվի։ Բայց այդտեղ կա շատ կարևոր հարց, որին նույնպես անդրադարձանք։ Եթե Հայաստանը նորմալ իշխանություն ունի, այդ նորմալ իշխանությունը ռուսներին հետ բանակցելով կամ նրա նախաձեռնությանը միացող է, կամ միացող չի, բայց ոչ թե ադրբեջանական նախաձեռնությունն է առաջ մղողը։ Պատկերացրեցինք, այսինքն նորմալ իշխանության պարագայում կարա չէ իշխանությունը ռուսների հետ բանակցությամբ փորձի հասկանալ իր միջնորդության պարագայում, եթե դա ԵԱՀԿ-ն չի, ինչն է դրվում որպես հիմնական խնդիր եւ որտեղ է Ռուսաստանը ինչ երաշխավորելու պատրաստական։ Միասնական հարթակի ներքո ռուսական մոտեցումը ո՞րն է եւ արդյոք սա լավ գործիք չի նաեւ արևմուտք Ռուսաստան ձնհալը ավելի որակյալ դարձնելու։ Բայց դրա համար պիտի ունենաս իշխանություն եւ քո ազգային շահերը, պետական շահերը ներկայացնող մարմին։ Սա կարևոր հանգամանք է։ Այս ուղղությամբ ուրեմն շատ ավելի կորսնական մեկ հարցում Մինսկի խումբը մենք չենք ուզել որ Մինսկի խումբը լուծարվի եթե բադահի որ խումբի համանախագահ երկիրները մեկը առաջարկե համենայնպես մերժե լուծարման այս Հայաստանի եւ Ադրբեջանի խնդրանքը հագարակ գացություն ալգա եթե բադահի որ երկիրները չուզեն լուծարել եւ եթե Ադրբեջան չուզե մասնակցել ինչ հնարավորություններ կան Ադրբեջանի վրա ջնշելու Մինսկի խումբի կողմէ հնարավորություն Մինսկի ոչ խումբի բայց համանախագահության անհամաձայն համանախագահների կողմէ շատ ուղիղ կապի մեջ են թե ինչպիսի վիճակ կա Ռուսաստան արևմուտք մասնավորապես Ռուսաստան Ամերիկա հարաբերություններում որտեղ գիտեք եթե ճնշումը միասնական է համաձայնեցված է երկու գերտերության կողմից եւ Եվրոպայի էլ գումարած պատկերացնել որ Ադրբեջանը ի վիճակի է լինելու ասել ես չեմ մասնակցում դրան իմ համար մի քիչ դժվար է այսինքն սա էլ է փոխկապակցված այն ամեն ինչի հետ ինչը վերևի հարկում է տեղի ունենում Ուրեմն շատ շնորհակալ եմ այս հարցազրույցի համար պարոն Բեկարյան շատ հաճելի էր եւ նաեւ շատ այսպես հետաքրքրական դերեկություններով լեցուն հարցազրույցներ Ձեզ գմախտեմ շարունակականություն, շարունակել ձեր գործը, շնորհակալություն եւ բարի օր։ Ձեզ շնորհակալություն, շատ հաճելի էր, հաջողություն ձեզ։